4 բոլորովին նոր Jaguar E-Pace եւ 100 iPhone 11 Pro աջարաբեթում։ Ամեն օր մեկ դուրը բաց իր անվճար։ Պան Մելքումյան, Պարտատունը եւ կառավարությունը անընդհատ նոր քայլեր է մշակում, ծրագրերը, այսպես ասած, օրակարգ բերում։ Վերջինն էլ նշեմ այն էր, որ միանվագ 26000 դրամ կարծեմ պետք է տրամադրվեր այն ընտանիքներին, ովքեր ամոր անչափահաս երեխա ունեն եւ նպաստառուների ցուցակում ընդգրկված չեն, որպես վերահսկող մարմին ներկայացիչ եւ այն մարդկանցից, ովքեր անընդհատ քայլերը հուշում են, թե ինչ պետք է անել կառավարությունը Պարտատունը, ինչ գնահատական եք տալիս այս ծրագրերին փաթեթին։ Տեսեք, ուրեմն այո, ես ցանոթ եմ կառավարության 9 փաթեթ ունի, եթե չեմ սխալվում 3-ը բիզնես աջակցության, 6-ը ուրեմն սոցիալական աջակցության։ Մենք մեր մոտեցումները որպես Բարգավաճ Հայաստան ուսակցության ներկայացուցիչ եւ առանձին 27 կետերով եւ շատ կոնկրետ հրաթափ 7 առանձնահատուկ կետերով վերջինը մարտի 29-ին ներկայացրել ենք հանրությանը եւ կառավարությանը։ Այս առումով մենք գտնում ենք, որ նախ եւ առաջ պետք է այնպես լինի, որ որևէ մի քաղաքացի սոցիալական լրջագույն խնդիր չունենա, ասենք սովի խնդիր, հացի խնդիր, սննդի խնդիր չունենա, պետք պահենք, սա մեկ։ Ձևերը մենք ասել ենք, որ այն խավերը, որոնք այս կամանքեր դուրս են մնում, դրանք օրավարձով աշխատող նաեւ մեր համակարգախոսները 200,000 ընտանիք, աշխատանքը փաստագրել դժվար չի, ասենք մարդը եթե վարպետ է կամ ինչ-որ աշխատում է, ինչ-որ տեղեր աշխատել է, այդ աշխատանքը արձանագրված է այդտեղ։ Սա մեկ, երկրորդ, պարտադիր չէ, որ բոլոր օրավարձով աշխատողները գրանցված չլինեն։ Եվ այլ, եւ այլ, եւ իհարկե շատ կարեւոր է արտագնա արդեն աշխատանքի հնարավորություն ունեցող մարդկանց ճիշտ ներգրավել եւ նույնականացնել, ասենք գործիքները դա կա, վաղ թե ուշ դրան գալու են, որովհետեւ չի կարելի թույլ տալ, որ մարդկանց տասնյակ հազարավոր խմբեր, ընտանիքներ դուրս մնան եւ սիրտանդի խնդիր ունենան։ Սա մեկ։ Ինչ վերաբերում է բիզնեսին, մենք ասել ենք, որ ամեն մի փոքր միջին ձեռնարկություն պարտադիր չի գնա, ուրեմն անհատական ինչ-որ քննարկում անի, անպայման դա պետք է ունենան գլոբալ հարցը պետք է լուծվի, գլոբալ պետք է լուծվի, ասենք ոչ թե ամեն մեկը գնա, եւ մենք տեսնում ենք, որ ես դրա մասին գրել եմ Facebook-յան էջում, մամուլում էլ կար, որ առաջի 5 օրերի վիճակագրությունը ցույց է տալի, որ ամեն մի 500 դիմաց բանկին սուբյեկտից մոտավորապես 350-ը 5 օր ուշացում եւ ավել ունեն, ասենք 5 օրը ի՞նչ է, որ 5 օր ուշացրելա պարզա, ինքը ենթադրում ենք, որ պետք է գոնե, եթե այս պահին ամենապարտաճանաչներին ատրվում, հայտարարի, որ հաջորդ փուլով շատ կարճ ժամանակից նաև նրանք կարժանանան այդ աջակցությանը։ Մի խոսքով այս վարկերի հետաձգման պատմությունը ինչ եղավ Հայաստանում, հետաձգվեցին, սառեցվեցին, Ռուսաստան օրինակ հստակ էր, չէ՞, 6 ամիս սառեցվեք, մեր մոտ սենց է, մեր մոտ ես տենց էլ չհասկացա, թե այդ վարկերի տոկոսների հետ կապված ինչ են անում, բայց ասում եմ, որ անտոկոս պարտք ենք տալի, վարկ ենք տալի։ Հիմա եթե 100% ես տալի, միևնույնն է, բանկը մտածում է, որ այսօր մի ամսից ավել չի կարա պլանավորի բիզնեսը անորոշության պայմաններում, այդ անորոշության պայմաններում բանկն էլ չի կարող տա շատ ռիսկային կամ իր գնահատման տեսանկյունից ռիսկային ոլորտներին, այսինքն այս առումով պետք է ասենք, որ մենք պրոբլեմ ենք տեսնում եւ դրա համար ասել ենք, որ պետք է համահարթ լուծում գտնել, ոչ թե հետաձգել միայն, այլև համաներում անել տոկոսների, ասենք մենք մեր քաղաքական ուժը ասում որ այդ տոկոսների համաներում պետք է անենք։ Այս օրերին տեսանյութ է տարածվում նաև Ռուսաստանի օտանավականներից մեր հայրենակիցների մասով, ովքեր ուզում են վերադառնալ եւ փաստացիորեն դժվարությունների են հանդիպում, դուք կխնդրին որքանով եք տեղյակ, ինչ պետք է անենք, որ նրանք օր առաջ կարողանան վերադառնալ։ Ես ինչքան գիտեմ, արդեն երկրորդ թրիշն են ախապատրաստում, մեկը այսօր ամսի 6-ն է, այսօր պետք է լինի, հաջորդը կարծեմ ամսի 7-ին նույնպես թրիշք են ախապատրաստում, որ պետք է լինի։ Կարծում եմ, որ պետք է մենք արագընթաց լուծում տանք այս խնդիրները, չենք կարա չտանք, որտեղ մարդիկ, այսպես օտանավակայաններում կարծեմ հյուրանոց էին տալել նրանց, չէ, ասեն եւ այլ եւ այլ, պետք է արագընթաց լուծել, սա պետք է։ Պարոն Մելքումյան, եւ գազի գնի մասով որը շարունակ քննարկվում է հարցը, Gazprom-ն Արմենիան դիմել է ՀԿՑ-ին գազի գնի վերանայման մասով, ի՞նչ կլինի եւ թույլատրելի արդյոք այս պայմաններում գազի գնի բարձրացումը։ Միանշանակ ես ասել եմ, պետք է մերժել օրեր առաջ, մերժումը պետք է միանշանակ լինի մեկ, եւ երկրորդ, մենք պետք է հասկանանք, որ սխեմայով են գնում, ֆիքսված գնի, թե բանաձևային, կապված նավթի գնի հետ։ Շատ լուրջ պետք է համակողմանի քննարկել եւ լուծում տալ։ Սա է ամբողջ խնդիրը։